Բարձրագույն կրթության մասին օրենքի նախագծի քննարկմանը Գյումրիի բուերի ուսանողների ուսանողությանը նախարարը նախ ներկայացրեց այն կարևոր դրույթները, որոնք բուերում կրթության որակի բարձրացման են միտված։ Նախարարը կարևորում է բարձրագույն ուսումնական հաստատություններում լիարժեք հետազոտական գործունեության զբաղվելու հնարավորության ստեղծումը։ Մենք ուզում ենք նաև հետազոտությունը բերել բուհական դաշտ և զգալի մեծացնում ենք հետազոտական ինստիտուտների հնարավորությունները այս առումով և ունենք մոդելներ այսօր արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Հետազոտական գործառույթի լիարժեք իրականացումից բացի կրթական ծրագրերում փոփոխությունների անհրաժեշտություն կա։ Ըստ Արայի Քարությունյանի նախագծում առաջարկվող փոփոխությամբ ուսումնառության ավելի լայն հնարավորություններ են տրվում հերակա բաժիներում սովորող զուգահեռ աշխատող ուսանողներին։ Այն բարդությունները, որոնց բախվում է ուսանողը ուսումնառության ընթացքում, այն է լիցուկ աշխատանքի և ուսումնառության համատեղումը, այս օրենքի նախագծով դա զգալ մեծ գործիքն են ստեղծված ուսանողի համար դուրացնելու այդ պրոցեսը։ Մենք փոխարինում ենք հերակա ուսուցումը մասնավորապես այլ կազմակերպական ձևով և յուրաքանչյուր ուսանող իր անհատական մոտեցմամբ և անհատական պլանով կարող է իր ուսումնառությունը ավարտել։ Որակյալ կրթություն ստանալու համար նախատեսվում է նաև փոխել կրթության ներկայիս երկաստիճան համակարգը երաստիճանով, այսինքն բուհերին տրվում է ասպիրանտուրայի կրթական ծրագիր իրականացնելու հնարավորություն։ Փոխվելու է ասպիրանտուրա հասկացության կամ այսօրվա ասպիրանտական ծրագրի ամբողջ բովանդակությունը իր կրթական հատվածով, հետազոտական հատվածով։ Այստեղ նշեմ, որ օրենքի նախագիծը ենթադրում է, այսինքն նախատեսում է, որ այսուհետև, քանի որ սա արդեն հետ բուհական կրթություն չի, այլ բարձրագույն կրթության երրորդ մակարդակ, ապա այդ ծրագիրը իրականացնելու հնարավորություն ունենալու են բուհերը։ Երաստիճան կրթական մոդելին անցնելուց բացի նախագիծը փոփոխություն է նախատեսում ընդունելության քննությունների գործընթացում, այս դեպքում բարձրացվելու ավագ դպրոցների դերը, որտեղի շրջանավարտները կուտակած բալայի միավորներով առանց ընդունելության քննությունների բուհեր ընդունվելու հնարավորություն կստանան։ Մենք պետք է այդ քննությունների իրականացման մեխանիզմը փոխենք ամբողջությամբ և ըստ էության իջեցնենք դպրոց քննությունների անցկացման այդ փուլերը։ Եվ մենք ենթադրում ենք և ունենք տենց ծրագրեր, որ ավագ դպրոցում ուսումնառության 6 կիսամյակների ընթացքում աշակերտը իր նախընտրած մասնագիտության քննությունները հանձնի ըստ սեմեստրների և հավաքած բալերով արդեն կարողանա ընդունվել բուհեր։ Շիրակի պետական համալսարանի ուսանողներից մեկն էլ պաստառով էր եկել քննարկման, ուսանողին հետաքրքրում էր, թե ինչպես են նախագծի հեղինակները պատկերացնում օրենքի փոփոխությունների կիրառումը բուհերում, երբ շատ արատավոր երևույթներ դեռևս շարունակվում են։ Ուրեմն բոլոր մարդիկ, որոնք աշխատել են բուհերում ու մեղմ ասած իրականացրել են հակակրթական գործունեությունում, քաղաքականացրել են բուհեր, դուք գիտեք այդ ամենը, չթվարկեմ հերթով, իրանք դեռ շարունակում են աշխատել։ Որքան շատ են անարդարությունները, այնքան դու ավելի ուժեղ ես դառնում, այնքան քո խոսքը ավելի հղկված է դառնում, այնքան դու ձգտում ես ավելի համոզիչ լինես այն հանրույթի մեջ, որտեղ ուզում ես փոփոխություն անես։ Իմ ասած ուսանողն են հետևյալն է, ոչ միայն ձեր բուհում, այլ նաև մյուս բուհերում։ Դուխով դրեք խնդիրներ ձեր առաջ, մի վախեցեք, որ այդ խնդիրների լուծումը ժամանակատար է, դա պետք է անեք։ Իսկ ինչ պետք է անել Շիրակի պետական համալսարանում առկա խնդիրները կարգավորելու համար, այս հարցերին է նախարարը պատասխանեց լրագրողների հանդիպմանը։ ՇՊ-ի լուծարման մասին շրջանառվող խոսակցությունները իրականությանը չեն համապատասխանում, առաջիկայում բոլոր հարցերը կկարգավորվեն, նշում է նախարարը։ Շիրակի պետական համալսարանը ունենալու է լավագույն ճակատագիրը։ Ինչպես է, երկու անգամ չի հաջողվել ռեկտորը ընտրել, սա արդյոք խնդրահավիտի չէ։
Խնդրահարույց է, բայց նորմալ գործընթացները, որոնք բնորոշ են հետհեղափոխական շատ պետությունների, ուսումնասիրեք պատմությունը և կտեսնեք, որ դա նորմալ գործընթացներ, ամեն ինչ կհանդարտվի և կընտրվեն ռեկտորներ, և օրենքը կաշխատի, և կունենանք լավագույն գործընթացները բուհերում. Իսկ ինչու բուհի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարի դեմ հարուցված քրեական գործին ընթացք չի տրվում, և ինչպես է վերաբերում հնչյածային կարծիքներին, թե այս հարցում կա նախարարի հովանավորչությունը։ Ձեր այս բուհից այլ քրեական գործեր կան, որ ավելի երկար են տևում։ Ընդեղել է հովանավորչություն։ Չէ, Միվարկյան, համեմատեք մի հատ, նոր տրամաբանական հարցեր տվեք։ Արդեն տրամաբանությունը ձեր հարցի քանդվեց այստեղ, որովհետև եթե կա մի քրեական գործ, որը նույն մեղադրանքներով ինձ հետ որևէ առնչություն չունի, բայց ավելի երկար է տևում, ձեր հարցը անտեղին է։ Անդրադառնալով բուհի ուսանողական խորհրդի ապօրինի գործունեության առնչվող հարցին, Արայիկ Հարությունյանը նշում է. «Խորհուրդը անկախ մարմին է, նախարարությունը նոր ընտրություններ անցկացնելու պահանջ ներկայացնելու իրավասություն չունի. Դա բուհի ներքին կանոնակարգման հարցն է»։ Շանթ Հրուստանգերություն, Հորիզոնտ։